Ահա, խնդրեմ, թոքիոյն է հասկանում, որ ավտոտել չի կարելի։ Իսկ դուք գիտեք, որ ուրիշ երկրներում անգամ արևածաղկի կճեպը թափելու ստուգանում են։ Այս խոսքերը կարելի է լսել գրեթե յուրաքանչյուր հայից։ Հետաքրքիրն այն է, որ այդքան համեմատվելու հետ մեկտեղ մենք չենք մտածում, ինչ կլիներ, եթե մեզ մոտ էլ ստուգանեին։ Իմ կարծիքով կլիներ նույն պատկերն, ինչ ամրագոտների հետ կապված եղավ։ Այսինքն, կնային շուրջը, և եթե ոստիկան չկա, ապա կթափեին։ Արդյունքում միևնույն է, մաքուր քաղաք չենք ունենա։ Միթե մարդիկ չեն հասկանում, որ ամրագոտներ իրենց իսկ անվտանգության համար է, այլ ոչ թե ոստիկանի գրպանի։ Մաքուր քաղաքը նույնպես մեզ համար է, չէ՞ որ մենք ենք այստեղ ապրում։ Մենք հայերը սովորություն ունենք միշտ մեղադրել ուրիշներին և ստանալ զոհի կերպար։ Եթե Երևանի փողոցները մաքուր չեն, ապա ո՞վ է մեղավոր, իհարկե կառավարությունը։ Ճիշտ ասած, ես երբեք չեմ լսել, որ կառավարությունը մեքենաներով աղթափի փողոցներում կամ պարգևատրի ավտոտողներին։ Իսկ թե ինչպես է ավտոտում կառավարությունը, անձամբ ես չգիտեմ։ Երբ ես խոսում էի այս թեմայով ինչ-որ մեկի հետ, նա ինձ ասաց, թե կա քաղաք, որտեղ յուրաքանչյուր փողոցն ունի իր հավաքարարը, ով օր ու գիշեր անընդհատ մաքրում է յուրաքանչյուրից հետևից։ Ամենաառաջինն ինչ մտածեցի, դա այն էր, որ մենք մարդ ենք վերջի վերջո և կարող ենք հասկանալ, թե աղբարձը փողոցից ինչով է տարբերվում։ Ցավն այն է, որ հենց այդ մարդիկ են ավտոտում, ովքեր միշտ բողոքում են և ասում ուրիշ երկրներում։ Իսկ օրինակ մեր երկրում ամեն քայլափոխում կան աղբարձքեր, որոնք կարծում եք միայն կոտրելու համար են դրված, հա՞։ Փողոցով անցնելուց ուր պատահի թափում են աղբը, կապչոնի աղբամանը 1 մետր հեռու է, աջ թե ձախ կողմում։ Իսկ մի փոքր խոսենք Երևանի պատերի ավտոտվածության մասին։ Այօրինակ մեր դեռահասների մեծ մասը սիրում էր հույզերն արտապատկերել Երևանի գետնանցումների, ավտոտնակների, շենքերի պատերի։ Սովորաբար մենք տեսնում ենք H + L հավասարը ձեր, SOAS, Tokyo Hotel կամ ինչ-որ թաղամասի անուն, չնայած որ նրանք շատ են սիրում իրենց թաղամասը, սակայն սիրելով ավտոտում են այն։ Իսկ այս պատկերը բոլորի սանդ է, չէ՞։ Երբեմն կարդում ես ինչ-որ հայտարարություն, ես միս մոտը չի աջողում կարդալ, այն կամ պատրված է, կամ ծածկված մեկ այլ հայտարարությամբ։ Խնդրեմ, սա էլ տարիներ առաջ տեղի ունեցած ընտրությունների մասին պաստառներ են։ Սակայն վերջերս այսպիսի պատկեր տեսա, որն անձամբ շատ ուրախացրեց, հատուկ տեղ հատկացված ընտրական պաստառների համար։ Հուսով եմ, որ մոտ ապագայում կտեսնենք բոլոր հայտարարությունները փակված իրենց համար վայրում։ Բայց դրան հակառակ մի ցավալի դեպք էլ տեսա։ Բոլորից հաճելի է, չէ՞, տեսնել մեր կամարները նկարազարդված, ցավով փչացրել էին։ Սիրելի բնապահպաններ, ուրախ եմ, որ պայքարում եք բնության համար, բայց մի փչացրեք ուրիշների ոչ քիչ կարևոր բնապահպանական աշխատանքը։ Հիմա բոլորին էլ կհետաքրքրի, թե ինչու եմ ընտրել հենց այս թեման, այսքան տարածում գտած և տեսված։ Պատմեմ մի պատմություն իմ կյանքից։ Երբ ես փոքր էի, մոտ 6 տարեկան, կերասկերա, որի կորիզը մնաց ձեռքումս։ Չգիտեի որտեղ թափեի, մայրիկից հարցեցի որտեղ թափեմ։ Նա ասաց գնա և թափիր աղբարտքի մեջ։ Ալարեցի ճիշտ ասած, և տեսա, որ տատիկս ավլելով գալիս է։ Աճիկ թափեմ գետնից, միևնույն է, տատիկս կվերցնի այն։ Սակայն մայրս ճղայնացավ և ասաց վերցրու և սար թափի հենց աղբարտքի մեջ։ Այդ ժամանակ հասկացա, որ չի կարելի ախտոտել այն ակնկալիքով, թե կամ մեկը, ով միշտ կհավաքի քո հետևից։ Սիրելի հայեր, հասկացեք, որ մեր երկրի բնակիչները մենք ենք, և մեզից բացի ոչ ոք չի ախտոտում, և մեզից բացի ոչ մեկին հետաքրքիր չէ, մաքուր են արդյոք Երևանի փողոցները, թե ոչ։ Պայքարեք ձերից դեմ, ձեր մտածելակերպի դեմ, և վերջ տվեք համեմատվելուն։ Չէ՞ որ մեզ մեր երկինն է հետաքրքրում, ապա ցեք, որ մենք առանց ստուգանքների կարող ենք ունենալ մաքուր հայրենիք։